ինչքան հավես է։ Ճռիկները ճռում են։ Այսպես։ Զգուշ պետք է լինեմ, որտեւ խոտերը սղում են իրականում։ Ահա, մերգեզը կերանք, շատ համով էր։ Ես որ ընդհանրապես մերգեզ չեմ սիրում։ Հավեսով կերա սոխով, կանաչիով։ Համե կարող է մի քիչ սոված էի։ Համե հա, առավոտը մենակ կոֆե ենք խմել։ Կոֆե։ Կոֆե, օրոլո, էս ինչ հիշացրեցի ես Արմենին։ Դե որ մեր անձնական բադիկը ունենք։ Գնաց, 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 գնաց։ Ինչ լավն է։ Հոպ, հոպ, հոպ։ Ժողովուրդ, Նելի տղան խառնվավ իրար։ Հազար եմ ասել, որ մի խառնվի իրար։ Մեր համար կոֆե է եփում, նայեք ինչ տղա է, ինչ տղա է։ Ահա։ Այս կոֆեի մի բաժակը արժի 100 եվրո։ Այո։ Դու տես մի ասա, ես փող չունեմ այդքան մոտս։ Ես վստահ եմ։ Չէ։ Պատասխանատվությունն իմ վրա։ Դե լավ, ծամոնը լավ, ծամել։ Okay, լավ, Աստված մեր հետ։ Վաու։ Հետո էլի մի րոպե կխաղանք։ Ես ասի Անդոնա ինչ Ես էլ ասի Անդոնա։ Նա գտե բերում ա։ Բադախփե։ Մենք հետերս տեսնում դերաշալ էինք ասում։ Այնտեղ մեծ բան կա։ Ես էլ դες մի մոմենտ նայ, ասի Անդոնա։ Ինչ են ասում է։ Կարապ կա այնտեղ։ Ուրա։ Դե։ Հենա, նայ, հելել է ջրի երես, բանը։ Մենք ուշ եկանք։ Սաղ դուք էիք սարքել, ասենք կոֆեն է մենք հանենք։ Հա։ Նայեք բատել։ Համով համով նստել ա մառոժնին ուտում ա։ Դե հիմա գովա ինձի։ Չեմ գովում։ Գովա ինձ ասում եմ։ Գովա։ Գովա լի։ Գովա։ Դուր արմի սեղանը տակ է թողը չերևա։ Հողտու տո գովա վայ։ Ասում է դուք համով բաներ եք սարքել, ես էլ ձեր համար կոֆե եմ եփում։ Okay, լավ, սենց հետո հենց համով բան ենք սարքում։